Բախվեցի։ Դե ես խորհրդի անդամ եմ արդեն 3.5 տարի եւ անակնկալ խնդիր չէր կարող լինել։ Բոլոր խնդիրները, որոնց բախվում ենք ամեն օր եւ փորձում ենք ավելի բարելավել ինչ-որ բան ՀԲՆ-ի աշխատանքում, լինելով իրենց ուրեմն կառավարող մարմինը, այդ նոր ի հայտ եկած խնդիր չկա։ Այդ խնդիրները եղել են առաջին օրվանից եւ շարունակվում են, եւ փորձում ենք ինչ-որ կերպ բավարարել հանրության պահանջներին։ Որքանով է բովանդակային առումով հեռուստաընկերությունների խնդիրներին ուշադրություն դարձնում, այս խնդիրը ինչքանով է դուք դարձնում ձեր դաշտում։ Այսինքն բովանդակային առումով։ Այո, հաղորդումների բովանդակության հետ կապված։ Հաղորդումների բովանդակությունը մենք միշտ մեր մշտական քննարկման թեման է եւ դա մեր խոհանոցն է, որը չեմ կարծում, թե պիտի ես բացեմ հիմա։ Ամեն դեպքում այդ խոհանոցին մենք ենք ականատես լինում, հեռուստադիտողները, եւ պետք է որ Չէ, մենք հեռուստատեսություններն են հյուր գալիս ձեր հյուրասենյակ կամ ձեր տուն, դուք խոհանոցին պետք է որ կարծում եմ այդքան քաջատեղյակ չլինեք եւ դա շատ նորմալ կլինի։ Մենք քննարկում ենք, մենք անդադար համագործակցային դաշտում պահանջում ենք նոր հաղորդաշարեր, նոր ուրեմն թեմաներ, նորովի ներկայացում հին խնդիրներին եւ կարծում եմ այդ համագործակցությունը ինչ որ արդյունքներ այնուամենայնիվ տալիս է, թեև շատ բազմաթիվ մեկնաբանություններ հակասական կարող են լինել, դժգոհություններ կարող են լինել, դա էլ է բնական, մենք ինքներս կարող ենք ունենալ մեր դժգոհությունները, որոնք աշխատում ենք շտկել, այդ խնդիրները, որոնց վերաբերյալ կան այդ դժգոհությունները։ Եվ այնպես չի, որ հանրությունը միաճաշակ կամ միադեմ է, հանրությունը շատ տարբեր նախասիրություններ ունի եւ տարբեր ակնկալիքներ կարող է ունենալ, բայց դա չի նշանակում հեռուստատեսությունը կամ ռադիոն պետք է հանրության ճաշակի հետևից քարշ գա, այլ պետք է ներկայացնի իր հստակ ուրեմն ծրագրային քաղաքականությունը եւ դա պիտի միտված լինի պետականության ամրապնդմանը, դա պիտի միտված լինի համերաշխությանը հանրության մեջ եւ այլ բազմաթիվ բաների, որոնք ճեպազրույցի թեմա չեն, էլի։